տաքսիների համար հավականաչափ կայանատեր, ինչպես եք պատկերացնում Երևան քաղաքում 20-ից 30 հեկտար տարածք տրամադրել տաքսիների կանգնելու Դավակի абсурդ է։ Ասեմ նաև, որ լսել եմ շատ բողոքում են, թե այս վճարման պայմաններում, 12,000 դրամ վճարման պայմաններում, մարդիկ հետո չեն ստանալու դոշակ։ Բա իհարկե պետությունը իրանց ազատել է սոց վճարներից, պահանջում էին, որ լինի էժան և էեշ, ազատել է սոց վճարներից և ընդհանրապես իրանք կատարում են հարկային պարտավորությունները իրանց, որոշակի մասը դրանց, ի տարբերություն տաքսի ծառայությունների, ընդեղ վարորդի համար նաև վճարվում է սոց վճար, հիմա դա կոչվում է եկամտային հարկ։ Տաքսու ծառայությունում աշխատող վարորդի իհարկե հետո թոշակ է ստանալու, որտեղ այդ մեքենաների համար շատ ավելի թանկ է վճարվում ամսական հարկային և սոցիալական պարտավորությունները, քան թե օրինակ անձնական մեքենաների դեպքում։ Իսկ բողոքով պատկերացրեք անթոդ անձնական մեքենաների տերերն են, դրանց որոշակի մասը, շատ քիչ մասը։ Իսկ այսօր ինչպես է պատկերացնում, մոտավորապես 15,000 լիցենզավորված մեքենաների իրավունքները ոտնահարել և դադարեցնում լիցենզավորման պրոցեսը, ինչ որ մի 30% պահանջում։ Դա ուղղակի աբսուրդ է, չի կարելի նման բան անել, ես ընդհակառակը պնդում եմ, որ պետք է նաև ավելի խստացնել և դաշտը իսկապես կարգավորել խիստ օրենքների միջոցով։ Իրավունք չունի ամեն ոք ամեն տեսակի մեքենայով առանց վերահսկելու, առանց ստուգելու նրա առողջական վիճակը, մեքենայի տեխնիկական վիճակը, տաքսի վարելու։ Տաքսի ծառայություններում, որի միության նախագահն եմ ես, իհարկե դա շատ ավելի պարտեր մակարդակի վրա է, քանի որ ամեն տաքսու սեփականատեր անպայման իրան հետաքրքրում է, անկախ պետության պահանջից, իրան միշտ հետաքրքրում է իր մեքենաների տեխնիկական վիճակը, իր վարորդների առողջական վիճակը, սոցիալական վիճակը, և պետք չի ոտնահարել օրենքը պաշտած պետական մտածողություն ունեցող մարդկանց իրավունքները, և արդեն երկրորդ անգամ բոյկոտել լիցենզավորման պրոցեսը, երբ որ արդեն ինքը համարյա մոտենում է ավարտին, քիչ բան է մնացել։ Շատ բարի, շնորհակալ